Ես սրտանց ողջունում եմ ձեզ բոլորիդ իմ եղբայրներ քույրեր։ Եվ էլի դարձյալ համոզված եմ, որ ես վերջերս եմ այդ համոզմանը եկել և իմ համոզումը ինձ էլի համոզմա, որ ճիշտ եմ։ Եվ ինչն այդ համոզումը, որ այսօր աշխարհին լավ քարոզիչներ պետք չեն։ Մարդկությանը հիմա գիտեք ինչի համար, որովհետև խելացի, գրագետ և լավ քարոզիչներ լիքն են, շատ լավ քարոզիչներ կան աշխարհին։ Այսօր աշխարհին Աստծո մասին ինֆորմացիա էլ պետք չի, որովհետև շատ ինֆորմացիա Աստված իր մասին տվե, իրեն հայտնել է, որ կոչվում է Աստված հայտնություն, և ամեն կերպը հայտնել մեզ Աստված։ Եվ մենք դրա վառ օրինակներն ենք, որ նստենք, քայլենք, վեր կենանք, իրար հետ զրուցենք, ընտանիքներն, թե չգիտեմ որտեղ որ մենք գտնվում ենք, ցանկացած տեղ Աստծո մասին խոսքը գրագետ ձևով ամեն մանրամասնորեն մեզ հասանելի է։ Եվ այս պարագայում Աստված այսօր ինչ պետք է հայտնի, որ նոր բան ա մեզ, որ մենք ուրեմն լսենք և ուրախանանք կամ փոխվենք։ Դրա համար ես համոզված եմ, որ այսօր մեր ապրած ժամանակը հատվածը ոչ թե պակասությունն ա Աստծո մասին ինֆորմացիայի կամ խոսքի, այլ պակասությունն ա հավատարիմ սրտերի և պատրաստ սրտերի այդ խոսքը կատարողների։ Դրա համար այսօր, որ եղբայրը ասեց, որ խոսեմ, նորից ես կուզեմ, որ իմ սրտի խոսքը միասին որպես եղբայրների և քույրերի իրար հետ կիսվենք և չհամարենք սա ինչ-որ քարոզ, այլ ուղղակի Աստծո խոսքը, ինչը որ ես օրհնվել եմ, ուրախացել եմ դրանով, այսօր բաժնեցեմ միասին, ուրեմն այտենց միգուցե ձեզ էլ ինչ-որ օգուտ ունենի։ Մենք գիտենք, որ Աստծո խոսքը մարդուն կարա դաստիարակի, կրթի, չէ՞, լավ մարդ դառնա վերջի վերջո, Աստծո խոսքին լսող մարդ, այդ մարդը լավ մարդ դառնա, դաստիարակված, կիրթ, մաքուր, բայց Աստծո խոսքի նպատակը այն չէ, որ մենք լավ կիրթ, գրագետ մարդիկ լինենք։ Աստծո խոսքի նպատակը այն է, որ մենք փոխվենք, ուրիշ մարդ դառնանք։ Ես ճիշտ ասած ահագին տես տարիք ունեմ և բավականին մարդիկ եմ ճանաչել, ու հիմա ճանաչում եմ, որ շատ մաքուր են իրան։ Այնպես որ ես նույնիսկ իմ սրտի մեջ փորձել եմ իրանց ընտանիքի մաքրությունը տենալով ու իրանց այդ վիճակը տենալով, ասել եմ ես էլ կարենամ տենց էլ իլնեմ, բայց իրանք անհավատ։ Ինձանից շատ խելացի մարդիկ եմ տեսել ես, հիմա էլ բաներ կա, որ ասենք, որ կարդում եմ գիտության մեջ բան, ասում եմ հալալ այս մարդուն էլ, շատ խելացի է, անենց հա, որ ինձանից խելացի է ինքը բան, ու իմ առօրյայում էլ հանդիպել եմ այդ ձևի մարդկանց, բայց այդ մարդը անհավատ է, ինձանից դաստիարակված մարդ էլ եմ տեսել, ինձանից կիրթ մարդ էլ եմ տեսել, ինձանից կուլտուրական մարդ էլ եմ տեսել, բայց անհավատ են այդ մարդիկը։ Լավ, մեր տարբերությունը որն է այդ մարդկանցի։ Ամեն քրիստոնյաներս Աստծո խոսքը ունենք և այդ մարդիկը չենք, ինչն ա պատճառն էլ է։ Ուղղակի մենք նախանձում ենք, նույնիսկ ես իմ վրա եմ բերում, նախանձում եմ, որ այդ մարդկանց դաստիարակությունը, կրթությունը, այդ իր կիրթ ձերաբերմունքը, գիտությունը, մաքրությունը չունենք, բայց լավ, իմ տարբերությունը որն ա իրանց, չէ՞ որ ես քրիստոնյա եմ,
մեր չափանիշը Քրիստոսն է եւ Քրիստոսը ամենը, ամեն ինչի մեջ։ Մենք քրիստոնյաներս շատ թերի տեղեր ունենք, բայց մենք աշխարհից պետք է տարբերվենք մեր սրտի մեջ Աստծո վախը ունենալով։ Նախ հետա կարևոր, որ այսօր աշխարհին պակասում է։ Մենք կարան կիրթ լինենք, խելացի լինենք, մաքուր լինենք, գերազանցիկ լինենք, բայց Աստծո վախը չունենանք։ Համաձայն չեք ինձ հետ, որ այսօր աշխարհին Աստծո վախն է պակասում։ Մենք ամեն ինչից վախում ենք, բացի Աստծոց։ Տեսեք, մենք վախում ենք, որ փող չունենանք, որովհետև արդեն մեր սրտի մեջ տագնապ է գալիս, որ ինչ պետք է անենք, մեր ընտանիքը ոնց պահենք։ Մենք վախենում ենք, որ հանկարծ մեզ մի հատ անբուժելի հիվանդություն ռաս չկա, մենք վախենում ենք, որ հանկարծ մի հատ փորձանքի ռաս չկա մեր երեխեքը, մենք վախենում ենք ամեն ինչից վախենում ենք, մեր ազգը, մեր ժողովուրդը այս պահին ամեն ինչից վախում է, բացի Աստծոց։ Աստծոց ոչ մի չի վախում, ինչ գիտես անում են, հենց հերթ հասնում, Աստծոց չեն վախում։ Բայց ամենակարևորագույն բանն է, որ մեր սրտից այսօր Սատանան հանել է, ամեն ինչից վախում ենք, բացի Աստծոց։ Այնինչ ճիշտ հակառակը պետք է լիներ, բուն աղբյուրին եմ ես ուզում գալ։ Մեր փրկության համար Աստված ամեն ինչ արել է։ Հիմա գեղեցիկ խոսքերը չեն կարա մեր սրտերը փոխի, լավ քարոզները չեն կարա մեր սրտերը փոխի, լավ, բա ինչ անենք, լավ դաստիարակ կիրթ կյանքը չի կարա մեր սրտերը փոխի, մեր կյանքը չի փոխվի, և գալիս ենք հանգում նրան, որ մի բան, Աստծո խոսքը կարա մեզ փոխի։ Մենք վերցրել ենք այդ գիտությունը, ունենք մեր գլխի մեջ, բոլորս այստեղ նստածներս համեն այն դեպս, ինձանից ես ճանաչում եմ բոլորիդ էլ, ինձանից լավ գինենք Աստծո խոսքը, ինձանից լավ քարոզիչներ ենք, և բոլորը կարակ ինձանից լավ խոսենք և համոզված եմ, որ խոսում ենք։ Ես մտածել եմ, որ ուրեմն անհավատ մարդկանց ավելի հեշտ է ավետարանը խոսալ, ասենք անհավատ մարդիկ են, ավետարանի մասին խոսում են, չէ՞, այդ մարդկանց հետ ավելի հեշտ է ավետարան խոսելը, քան թե այն քրիստոնյաների հետ, ովքեր որ ավետարանը գիտեն ու չեն կատարում, այդ խմբի հետ ավելի ավետարան չես կարող խոսել։ Դրա համար այսօր մի հատ կարևորագույն բան ենք արել, մենք հավաքվել ենք ստեղ այն մարդիկ, ովքեր որ համենայն դեպս այսօր իրա քայլերը ուղելա հենց այդ ճանապարհին, որ ուզում է Աստծո խոսքը լսի ու կատարի։ Ես չգիտեմ ովքեր ոնց ենք եկել, բայց որ արդեն ստեղ ենք, դա այդ ապացույցն է ինձ համար, որ մենք որտեղից ենք եկել, խի ենք եկել, ոնց ենք արել, բայց եկել ենք, համոզենք, լսենք Աստծո խոսքը ու կատարենք, հենց դրա համար ենք այսօր ստեղ։ Ցանկացած քրիստոնյա, ովքեր ուզում են իրոք Քրիստոսին ծառայեն, պետք է իրա ելիցը ունենա, ելքը ունենա։ Այսօր ուզում եմ այդ ինչի մասին որ խոսելու եմ, հենց այդ բաժնակցվեմ, իրար հետ խոսենք, հլա տեսնենք, մենք պետք է գտնենք այդ ելքը Աստծո հետ, այդ մեր հարաբերությունը ճշտելու, որպեսզի Աստված գործի մեր մեջ, թե էլի գալու ենք ու դատարկ գնալու։ Եվ մենք հավաքվել ենք ստեղ այդ նպատակի համար, այլապես ինչի ենք եկել ստեղ, այնքան հաճելի տեղ էլ չի, բան չի, սիրուն ջերմոցա սարքել, Լևոն եղբայրը նստացեք, բայց աշխարհում սրանից շատ սիրուն տեղեր կա, բայց եկել ենք, որ փոխվենք, ես այդ համոզման եմ, եթե դրան չենք եկել, մենք իզուր ենք ստեղ, լիքը գործեր կա, կարան գնանք ուրիշ բան անենք, բայց մենք եկել ենք, որ փոխվենք, ուրեմն պետք է թույլ տանք, որ Աստծո խոսքը այսօր մեզ փոխի, ոչ թե դաստիարակվի, ոչ թե բան, որովհետև Աստծո խոսքի մեջ ամեն ինչ կա, ամենանտիր փիլիսոփայությունն, ամենանտիր դաստիարակությունն, ամենանտիրն է Աստվածաշունչը,
Բայց նպատակը ետ էն է, որ մենք փոխվենք, ոչ թե ուրեմը ինչ-որ կրթվենք, դզվենք ու պրծ։ Իհարկե նորոգում էլ Աստծու խոսքը ամեն ինչ, բայց եթե չենք փոխվում, իզուր է այդ աշխատանքը մեր վրա։ 12-րդ գլխի մեջ ելից գրքի, բոլորդ համոզված եմ գիտեք, կարդացել եք, այսօր ես կարդամ, հլա դուք լսեք էլ, միասին կարդանք։ Կներեք 14-րդ գլուխն էր, ուրեմն Մովսեսի ելքն է, որ Մովսեսը հրեաների Եգիպտոսից դուրս է հանել, այդ պահն է և հասել են ուրեմն այդ կարմիր ծովի այդ տեղը, և Մովսեսը ինչ ասում, և Մովսեսը ասաց ժողովրդին, մի վախեցեք, հանդարտ մնացեք և տեսեք տիրոջ փրկությունը, որ այսօր անելու է ձեզ համար, քանի որ ձեր այսօր տեսած եգիպտասիներին այլևս չեք տեսնելու հավիտյան։ Տերը ձեզ համար պատերազմելու է, դուք լուր մնացեք, և Տերը ասաց Մովսեսին, ինչու ես ինձ աղաղակում, ասա Իսրայելի որդիներին, որ առաջ շարժվեն, իսկ դու բարձրացրու գավազանդ և ձերքերդ մեկնիր ծովի վրա և ճեղքիր այն և Իսրայելի որդիները նրա միջով ցամաքով կանցնեն։ Եվ ես ահա եգիպտացիների սրտերը կարծրացնելու եմ, և գնալու են նրանց ետևից, և ես Փարավոնին և նրա բոլոր զորքերի վրա, նրա կարքերի և նրա ձիավորների վրա փառավորվելու եմ, և եգիպտացիները կիմանան, թե ես եմ Տերը, երբ ես Փարավոնի ու նրա կարքերի ու նրա ձիավորների վրա փառավորվեմ, և Աստծո հրեշտակը, որ գտնվում էր Իսրայելի բանակի առջևում, ելավ և նրանց ետևից գնաց, ետևը գնաց, և ամպիսյունը ելավ նրանց առջևից ու կանգնեց նրանց ետևում, և եգիպտացիների բանակի և Իսրայելի բանակի մեջտեղում կանգնեց ու ամպը ու խավար եղավ նրանց վրա, բայց գիշերը լույս էր տալիս սրան, և ամբողջ գիշեր միմյանց չմոտեցան, և Մովսեսը մեկնեց իր ձեռքը ծովին վրա, և Տերը ամբողջ գիշեր արևելյան քամիով քշեց ծովը, և ծովը ցամաքեց, և ջրերը ճեղքվեցին։ Պատկերացնում ենք, իհարկե պատկերացումները այս կարդացածի վրա եմ ասում, պատկերացնում ենք, տիրոջ գործը պարզ երևում է, Տերը ասում է, արեք են, ինչ-որ անելու եք, դուք, ինքները, ես կանեմ են, ինչ-որ ես անելու եմ, երկու կողմը, Աստված և մենք, ծովը պետի ճեղքվի, խնդիրը պետի վերանա, բայց մի դեպքը, Աստված իրանն անելու, մենք մերն ենք անելու։ Անցած մի քանի օրերի ընթացքում ես մի հատ տենց հեռուստատեսության պաշտոնյայի էի լսում, չեմ ուզում տենց ասեմ, այս կարգամ ասեմ էլ տես գաղտնի չի, ասեց կյանքը փոխվել է Հայաստանում, ահագին լավ է բան, ասեց բա ոնց ես իմանում էլ, որ կյանքը փոխվել է, ժողովուրդը մարդիկ ահագին ժպտալով են մանկալի արդեն բան, այդ որ լսեցի մի քիչ վատը զգացել է, ճիշտ ասած, ասի կարող է ես, ինքան վատատես եմ տարել, բան չեմ տենում էլ, հաջորդ օրը վեր կացա, գնացի մեր մոտիկ քաղաքը, Սպիտակից գնացի Վանաձոր, ու ոտքով ես ծերից են ծերը հատուկ գնացի, ասի լա մարդ, ռաստ կամել է, որ ժպտում է հատուկ,
գնացել եմ։ Տենց դրաշ չեկա ոչ մեկի որ շրտվել, ապեր ինչ ասեմ, ես ես հիմա ավելի վատ բան ասեմ, մեր քրիստոնյա եղբայրներից ու քույրերից էլ հանդիպեցի, էլի չէ շրտվում, հիմա ավելի վատ բան ասեմ, հետո որ ես ինձ տեսա, տեսա ես էլ վարձը չեմ շրտացի այդ արանքին էլ այդ, դե հիմա կասեք այդ կա բանը տենող էլին շրտարել է։ Ու ինչպես դասական դուք բոլորդ գիտեք, այս քաղաքը վաճառվում է, տրվում է, վարձով վաճառվում է, այդքան բան է դենան, որ հետո ասեցի, լավ Տեր Աստված, բա ինչի վրա մենք ուրախ ենք, էլ էս շպտալու ենք, բան հիշեցրեց Տերը այն համարը, որ բոլորս գիտենք, որ ասմա, ուրեմն դուք սենց բաների վրա մի ուրախանա, որ դևերը ձեզ լսում են, բժշկվում ենք, բան, այլ ուրախացեք նրա համար, որ ձեր անունները գրված է երկնքի, կյանքի գրքի մեջ։ Հաստորեն մեր ուրախության պատճառը հեշտ կապ չունի այս աշխարհի հետ։ Ընդհանրապես կապ չունի։ Էհա ես այդ վաղ հասկացա, որ ուրեմն աշխարհի ժողովուրդը են, ովքեր որ իրանք կապ ունեն այս աշխարհի հետ, տխուր են, այդ հասկացա։ Բա մենք քրիստոնյաներս ենք տխուր։ Պաստորին մենք էլ լիքը կապեր ունենք այս աշխարհի հետ, բայց մեր ուրախության պատճառը այս աշխարհի հետ հեշտ կապ չունի, երկնային մի հատ բան։ Մեր անունները գրված է երկնքի կյանքի գրքի մեջ, ու մենք դրա համար ուրախ կդիլնենք։ Այդ ելիցը, որ ասում եմ ես, որ պատմեցի, Տերը մի հրաշք բանա կատարան, և չեմ ուզում ծանանանք սրա վրա, որովհետև խոսքի իմաստը ստեղից է գալիս, բայց ուզում եմ մեր սրտի մեջ տեղափոխենք ինչ որ ուզում եմ այսօր ասելու։ Եթե մենք ուզում ենք իրոք ելից ունենանք, Աստված իրա գործը պդի անի, տեսեք, պատգամը կա, Աստված ասում է հելեք, պատգամը, հելնողը ժողովուրդն են, հելել են արդեն, չէ, մենք ենք, հելել ենք, հասել ենք ինչ-որ մի տեղ, որ ահավոր խոչնդոտա, չենք կարանալու անցնենք, չենք կարանալու անցնենք այդ խոչնդոտը, բայց պատգամն ունենք, եկել ենք, հավատացել ենք այդ պատգամին, պդի այդ խոչնդոտը անցնենք։ Մեր կյանքի մեջ էլ նույն դրվագները լիք է եղել, և Տերը միջամտում է այդ անելանելի վիճակն անցնելու համար արդեն իր միջամտությունը, ինչը անեմ։ Մենք գիշերը քնում ենք, ավանաբար բոլորս, չէ, հանգստանում ենք, բայց Տերը մեր փրկության համար, մենք եթե ուզում ենք ելք անենք, ինքը ամբողջ գիշեր արևելյան ասմա քամին փչեց, մեզ համար էլ, եթե մենք ուզենանք դուրս գանք աշխարից, օգնենք այդ, որ կապելա մեզ, որ մեզ տխրության պատճառը հանդիսացում ենք, չենք կարող ժաշկանք, քո համար էլ Աստված արևելյան հով փչելու, ավատա, ու ինքը գիշերն աշխատելու է, որ մենք ցերեկով էլ այդ խոչնդոտը չտենանք։ Մենք քնած տեղներս, որ քնում ենք, Աստված մեր փրկության մասին մտածելու է։ Ինքը գիշերն աշխատեց, ասում արևելյան հովը փչեց, առավոտը լուսը բացվեց, տենան ծովը ճեղքված է, մեզ համար էլ Աստված այդ անելու, բայց դրանից հետո ասում եմ մի որոշ ժամանակ դուք կկարդաք, գիտենք, որոշը լավ գիտենք, էլի շատ լավ գիտենք այս պատմությունը, այն ազգը, որ պատգամն ունի իր գլխի մեջ, հավատացել է այդ պատգամին, դուս է եկել, խոչնդոտը Աստված վերացրել է քո առջևից, և մենք քայլում ենք առաջ, բայց մենք տեսնում ենք, որ անընդհատ տրտունջ, ավելի լավ է Եգիպտոսը մեռնեինք, խի հասանք ստեղ, ինչի համար բերեցիր, որ անապատի մեջ մեր գերեզմանները լինի, դրանից հետո ծովն են ասնում, և այդ ճանապարհը տևում է 40 տարի, Աստվածաշունչը մեզ տեղեկացնում է, որ ավելի կարճ ճանապարհ կար ըտեղ հասնելու համար, և Աստված հատու գրում Աստվածաշունչը, ծովը վանցկացրեց, պատճառը ո՞րն է, որ նորից հետ չդառնան իսրայելացիք, կարդացեք, կիմանան,
Եվ 40 տարի մենք գիտենք այդ ճանապարհը տևած, մինչև որ Իսրայելը ուրեմն հասավ ավետյաց երկիր։ Ճիշտ է, 40 տարի Աստվածաշունչն է մեզ տեղեկացնում։ Թեպետ միգուցե այդ կար ճանապարհով ասում են ինչ որ 40 օրում կարային հասնել։ Պատգամը կա, Աստված ներկա, մարդիկ այդ ճանապարհը չեն ուզում անցնել։ Չեն կա, չէ, ցանկությունը չկա։ Հիմա կասենք, ես մտածում եի, ասում եմ, այ մարդ, լավ էլ իսկ քոն հրաշքներ տինալով, իսկ քոն բանը տինալով, ո՞նց էլ այս ազգի մեջ, այդ մարդկանց մեջ իսկան անհավատությունը։ Ես տեսնում եմ, որ ոչ պակաս հրաշքներ ավա իմ կյանքը տեղի ունենա։ Ոչ պակաս հրաշքներ ու ուրեմն մեծամեծ գործեր Աստված մեր կյանքի մեջ արե, բայց չգիտես ինչի մեր այս ելիցը նորից չի ստացվում։ Մենք չենք կարողանում այն ավետյաց երկիրը հասնենք եւ ուրախ լինենք։ Մեր սիրտը միշտ խուր է, մենք տրտում ենք, իհարկե պատճառներ լիքը ունենք, անարդարությունը, եւ այս պատճառները իզուր չեն, ասեմ ձեզ։ Մենք չի որ իզուր են, էլ է։ Մենք մեզ ձև ենք տալի յանում տխուրեն։ Անարդարությունն է, նեղությունն է, դժվարությունները լիքը, ասես, երկրի մեջ այս բաները, ու մեզ նխեցնում է բնական։ Բայց մեր ուրախության պատճառը ուրիշ բանն է։ Եվ այս մարդիկ ի՞նչ են անում։ Պատգամը ունենք մեր գլխի մեջ, ինչպես Քարոզի սկզբից ասեցի, մենք գիտությունը ունենք, Աստված առատորեն տվել է մեզ։ Հիմա մենք այդ գիտությունը պետք է վերցնենք ու գնանք ավետյաց երկիր։ Այդ գիտությունը ունենալով հանդերձ է, չէ՞, Մովսեսը ճանապարհորդը, ուրեմն ուղորդը մարդկանց։ Մենք վերցրել ենք այդ գիտությունը, լավ գիտենք, անգիր գիտենք, բայց մեր ելիցը չենք ունենում, գիտեք ո՞նց։ Մենք չենք անում այս բաները։ Հիմա ստեղ նստածներից հավանաբար 40 տարվա կամ 35 տարվա հավատացյալ էլ կա, եւ կան որ մարդիկ, որ արդեն 10 տարվա են կամ բավականին մեծ ժամանակ է, որ մենք Աստծուն ճանաչում ենք։ Բայց մի հատ փոքրիկ ճանապարհ կա, չենք կարող անցնել այդ ճամփեն։ Չենք կարող այդ ճանապարհը անցնել։ Մենք պատգամ ունենք։ Այդ ճամփեն գիտեք որն է։ Այս իմ գլխից, ինչև այս իմ սիրտը։ Ընդամենը մի 40 սանտիմետր։ 40 սանտիմետր էլ է։ Այս 20-30 տարի է չենք կարող մստեից հասնենք ավետյաց երկիր, որ այդ գիտությունը տեղափոխենք մեր սիրտ, որ կատարենք Աստծո խոսքը։ Լավ ունենք, այդ Աստված առատորեն մեզ տվել է երկարաններով, ամեն ձևի տեխնիկաներով, ամեն ձևի քարոզիչներ բերել մեր առջև կանգնացրել, խոսացրել, բայց Աստծո խոսքը մեր գլխի մեջ լիքն է, մեր սրտի մեջ դատարկություն։ Աստծո վախը չունենք, որ ենթարկվենք Աստծուն, որ Աստված գործի։ Անընդհատ մեր տխրության պատճառները կան մեր մեջ։ Այս փոքրիկ ճանապարհը, այս 40 տարիա չենք կարող անցնել։ Ընդհանրապես կարճ ճամփա է, էլ։ Հիմա կասեք, ո՞նց գիտենք։ Ես չեմ հավատում, որ Աստված Աստուշնչի մեջ մի տող կա, մի տեղ կա, որ սխալ գրած լինի։ Այն տեղերում, որտեղ որ մարդ արարածը, ազգը, ժողովուրդը, Աստծո մարդը, Աստծո խոսքին հնազանդ է եղել, միշտ Աստված այդ մարդու հետ գործել է։ Աստվածաշնչի մեջ այն տեղերը, բոլոր պատմությունները, որ կարդում ենք մարդ Աստված հարաբերության մեջ, մարդը Աստծո խոսքին հնազանդ է, Աստված գործում է, ազգը Աստծո խոսքին հնազանդ է, Աստված այդ ազգի մեջ է։ Պատերազմի մեջ Աստծու հետ են, Աստծու հաղթանակն իրանց հետ է, Աստծու ծերու են, դժվարությունների պատիժների մեջ են, նեղությունների մեջ են, տխրությունների մեջ են, խի Աստծու հետ չեն, կլի անց, կլի ազգ, կլի մարդկություն, չգիտեմ, ատենց չի։ Սրանից մեծ ապացույց։ Հիմա մենք վերցնենք, անալիզ անենք, իհարկե մենք գնահատակով ենք, գնահատականով ենք մենք ապրում։ Այսօր մեր վիճակը, գիտեմ, ինձանից հայրենասերել էր հնարավոր է, որ ունեն ստեղ, ինձանից ազգասերել էր, աստվածասերել էր, էլ ավելի Աստված ձեզ տա, ընտանեկասեր, երեխասեր, բայց մեր գործողություններով
որ այդ ելիցը չենք ունեցել։ Չենք դուս եկել մեր ուրեմն այդ աշխարից, ու Աստծո խոսքը պատգամը տեղափոխի մեր սրտի մեջ, որ կատարենք։ Դեղերում ենք այդ անապատի մեջ։ Ավետյած երկիրը կարծես թե չենք մտնում։ Որտեղ գիտեմ չենք մտնում, որովհետև Աստված պետք է որ գործեր, բայց որ Աստված գործեր, այսօր ըստ մեր իմ ճանաչած քրիստոնյաներով, հավատքի խմբերով, եկեղեցիներով, բան, մեր Հայաստանը 1.5 միլիոն մարդ է, բայց ինչքան գիտեմ, ամենքը ասում են մեր խմբի մեջ 0.5 միլիոն մարդ կա, այսինքն եթե դենս բազմապատկենք պարզ համեմատականով, պարզ մաթեմատիկայա, ուրեմն Հայաստան մոտավորապես 10 միլիոն մարդ պետք է լեր, եթե այդքան քրիստոնյաներ։ Եթե մենք այդքան քրիստոնյա ենք, այդքան լավ ազգ ենք, ուրեմն մեր հասարակարգը պետք է լավն լիներ։ Բայց ցավոք սրտի օրեցոր վատանումը, օրեցոր նախանձը, թշնամությունը, հարևանը հարևանին արդեն բարև չի տալի, բարեկամը բարեկամին բարև չի տալի, քրիստոնյան քրիստոնյայի դեմ լիքը բաներ ունի, նախանձ, չգիտեմ, հպարտություն, այս ամեն ինչը մեր որակը գցել է։ Հիմա իմ ասածները դուք ինձանից անգիր գիտեք, որովհետև մեր շրջապատը բոլորը այդ ձևա դար։ Հիմա ես բարձրաձայնեցի, դա չի նշանակում, ես այդ գիտեի, դուք չգիտեի, այսօր ես եմ բարձրաձայնում։ Հիմա մենք ինչ-որ բան պետք է փոխենք, թե չէ։ Մենք ինչ-որ բան այսօր պետք է փոխենք, թե չէ։ Տեսեք, երեք իրական ա եղել։ Իրական մենք ենք եղել, մեռած չենք եղել։ Երեքը։ Ինչ որ արել ենք, արել ենք։ Այսօր երեքվա մեջ լա ինչ-որ մեկը մի հատ բան փոխեք։ Ինչ արել ենք, արել ենք, բայց երեքը իրական էր։ Հիմա այսօրն է իրական։ Այսօր մենք չենք անում, մտածում ենք հետո կանենք։ Բայց մեր կյանքը նույն այսօրվա նման անելու, եթե անցավ, էլ ոչ մի բան էլ չենք անելու։ Այսօր մեր օրն է։ Աստված այսօրը հատուկ մեզ տվել է։ Եվ եթե մենք այդ ելիցը չարեցինք, պատգամ Աստծո չտեղափոխեցինք մեր սրտի մեջ այս 40 սանտիմետրը, էլի նույնն ենք մնալու, չենք փոխվելու։ Ինչ որ մի բան ենք լսելու, էլ ու այստեղից գնալու, Աստծու վախը չի գալու մեր սրտի մեջ, ու մեր կյանքը չի փոխվելու։ Միգուցե մենք ինչ որ հաճելի զգացումներ ունենանք, իրար տեսանք, պաշտպանեցինք, սիրեցինք, գուրգուրեցինք ու գնացինք, հարցը այդ չէր։ Հարցը այն է, որ Աստված պետք է գործի մեր մեջ, թե չէ։ Մենք պետք է թույլ տանք Աստված մեր մեջ գործի, թե ոչ։ Ախր մեր նպատակը հետա, դրա համար ենք մենք ստեղ հավաքվել։ Մենք եկել ենք, որ Աստծուն սիրենք, պաշտենք, երկրպագենք, իրար հարգենք, Աստուզած ձևով ապրենք, բայց ինչի չենք անում։ Հարցս թող մեղադրականի նման չհնչի, ուղղակի բարձրաձայնում եմ, որովհետև տեսնում եմ, որ չենք անում։ Թե մենք քրիստոնյաներս, թե մեր ազգը, այն տեղը չի, որ Աստված ուզում է։ Աստծո խոսքից մենք հեռացել ենք, և պատճառը այն չի, որ մենք չգիտենք, այլ չենք ուզում։ Միգուցե ուզում ենք, բայց չենք անում։ Ես չգիտեմ, ոնց ուզում եք դուք բացատրեք, ձեր սրտերին դուք ինքներդ արդարանեք, բայց համենայն դեպս ես շատ հաճախ ինձ տեսնում եմ, որ այդ գիտությունը, որ ունեի, պետք է ուղղակի անեի, ինչպես Իսրայելը դուրս եկավ, գիտությունն ուներ, հետևեց, պատգամն ուներ, և այդ պատգամի հետևից գնաց։ Մենք էլ այդ պատգամի հետևից պետք է գնանք, որպեսզի հաղթանակ ունենանք, որպեսզի մենք լինենք ուրախ քրիստոնյաներ, ոչ թե աշխարհին կապված։ Աշխարհի ազդակները բնական է, որպես մարդու մեզ տխրեցնում է, բայց քրիստոնյան պետք է զորավոր լինի, քաջ լինի, մեր Տերը հաղթել է, մենք այդ զինվորներն ենք, մեր անելիքը ո՞րն է։ Աստծուն ծառայել է այս երկրի վրա, այսօր, մի անցած օրը չէ արդեն, անցած օրը արդեն անցել է, վսյո։ Աստված այսօր այդ ժամանակները տվել է մեզ, մեզնից առաջ էլ են եղել քրիստոնյաներ, լավ, վատ, մեզնից հետո էլ պետք լինեն, բայց այսօրը մերն է։ Եվ մենք Աստծո զինվորներ ենք, այսօրվա գործիչները, երկինքն էլ է նայում մեզ, երկիրն էլ է նայում մեզ, թե մենք ոնց պետք է ապրենք Քրիստոսի առաջ։
հաղթանակած եկեղեցին արդեն ապրել է, հաղթանակել է երկնքում։ Մեր անունը, մեր եկեղեցին սիրուն բառադրը, ասել է զինվորյալ եկեղեցի։ Մենք այսօր զինվորներն ենք մեր եկեղեցու, մեր Աստծո, եւ այդ խոսքի ծառայությունն է մեր գործը։ Մենք չենք, որ պատերազմելու ենք, Աստված է պատերազմելու մեր տեղը։ Ուղղակի մենք պետք է այդ տեղը մտնենք Աստծուն հավատարիմ կանգնած, որպեսզի հասնենք մեր ավետյաց երկիրը, մեր գաղափարը, մեր ուրեմն մեր ուղեղի մեջ դրած Աստծո այդ մեծագույն պատգամները, խոսքերը, գիտությունը, այս փոքր ճամփեն անցկացնենք դեպի մեր սրտերը, թույլ տանք, որ այդ ճամփան ելից ունենա այդ պատգամը դեպի մեր սիրտը, որ Աստված գործի, որ Աստված մեզ համար այդ արևելյան հովը փչի ու ազատագրի մեզ չար թշնամու սատանայի ձեռքից։ Դա մեր ուրեմն պատրաստակամությունից է կախված, մեր գործն է, Աստված իր գործը արել արդեն, սպասում է, որ մենք ասենք այո, մեր ձեռքերը բարձրացնում ենք, եւ գիտեք ինչ ասեմ, արա ասում եմ, բան մի կան էլի, լուր մնացեք, ասում եմ, մենակ իմանամ, որ դուք իմ հետ եք։ Ելից 22-ում է, եթե չեմ սխալվում, մի փոքրիկ համար կար, կարդամ, փորձենք սրա մասին մի քիչ շարունակությունը կխոսենք, շատ սիրուն համարը, ասում է, եթե, եւ եթե մեկը հոր փորի կամ փոս փորի ու չծածկի, եւ այնտեղ ես կամ էշը ընկնի, փոսի փոս փորողը այդ փոսի տերը պետք է տուժի, եւ ինչ վնաս տվելա այդ մարդուն, այդ վնասը հատուցի։ Այդ ելից գրքի այդ օրենքներից է, որ Մովսեսը ուրեմն Իսրայելին դաստիարակում էր, օրենք էր գրում, Աստված տալիս էր այդ օրենքները։ Մենք Աստծո ժողովուրդն ենք, բայց որպես քրիստոնյաների մենք վերցրել ենք Աստծո անունը մեր վրա, ճիշտ է, որպես մենք Քրիստոսի բանակն ենք հիմա, զինվորյալ եկեղեցի։ Բայց մեր հետևից այնքան փոսեր փորելով գնացել ենք, չենք ծածկել էլի, թե այդ փոսերը քանի հոգի են ընկել, ես չգիտեմ, մեր ոչ ճիշտ վարքով։ Բայց Աստված ասում է, այդ փոս փորողը պետք է պատասխանտա այդ վնասի համար, որ կրել է։ Մենք ասում ենք ու վստահ ենք ասում, որ մենք քրիստոնյա ենք, մենք Աստծո զավակներ ենք, մեր հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբայրներն ենք, հույրերն ենք, բայց մեր վարքով, մեր գիտության մեջ ունենալով Աստծո խոսքը մեր սրտի մեջ չտեղափոխած կյանքով, փոսեր ենք փորելիքը, բայց չենք ծածկել։ Այսօր պետք է ծածկի այդ մեր փոսերը փորած։ Եվ քանի հատ անմեղ մարդիկ են ընկել այդ մեր ուրեմն փորած փոսերի մեջ, որ մենք ասել ենք ու չենք կատարել որպես քրիստոնյաների մեր խոսքերը։ Մենք մտածել ենք, ասինք անցավ էլի, վիրավորեցինք անցավ էլի, մեր գործեցինք անցավ էլի, դե հիմա այսօր երեքն անցել է, վсё, արդեն էլ բան չենք փոխի։ Բայց Աստվածաշնչի մեջ ասում է, այդ փոս փորողը պետք է ուժը քաշի, այդ վնասը պետք է փոխհատուցվի։ Այսօր այդ օրն է, որ մենք կանգնենք ու ասենք, Տեր Աստված, մեր գլխի մեջ ունեցած, մեր ուղեղի մեջ ունեցած, մեր ամբողջ գիտությունը, ինչ որ առատորեն տվել ես,
Արի օգնի մեզ այս կարճ ճանապարհը անցնենք մեր սրտի մեջ, որ կարանանք գործենք։ Ես էլի եմ կրկնում, ես համոզված եմ, դրա համար ենք ստեղ հավաքվել։ Այստեղ հավաքված են այն մարդիկ, ովքեր եկել են դրա համար։ Ինձ ոչ մեկ հակառակը չի կարա համոզի։ Այս երիտասարդները, իմ տարեց քույրերը, իմ լավ ախպերները, իմ թանկագին ջահելները, որ ստեղ են, ես բոլորի սրտերի մեջ էլ հիմա գիտեմ, այն ուժն ա բերել իրանցնել, որ իրանք Աստծուն ուզում են սիրեն, ուզում ենք հարգենք, ուզում ենք պաշտենք, ուզում ենք պատվենք, ուզում ենք իր խոսքը կատարենք։ Ուղղակի մենք ձևը չգիտենք, կամ չենք ուզում, կամ թերացել ենք, կամ ինչ-որ բաներ են չենք անում։ Այլապես Աստված վաղուց էր մեզ ուրեմն գործելու։ Այսօր ես կոչ եմ անում, եկեք միասին խնդրենք, ասենք Տեր Աստված, այդ գիտությունը, այդ պատգամը մեր սրտի մեջ, այդ փրկության, երեք մեր սրտի մեջ օգնի տեղափոխենք։ Եվ այդ ծովը, ինչա մեր դեմ կանգնած, ես չգիտեմ, կարողա գիտեմ, չեմ ուզում ասեմ, դրան վերացրու երկու մասի բաժանի ու մեր ճամփեն լուսավորի։ Այն արևելյան այդ հովը փչի մեր համար, և Տերը գիշերն աշխատում մեր փրկության համար, որ մենք առավոտ բացվի ու մենք տեսնենք մեր առաջ այդ խոչընդոտը չկա։ Աստված օրհնի, զորանակ, այսքանը։